Աստված օրհնի բոլորիս, փառք Տիրոջը։ Այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես են վերնագրել. կորցրած, բայց ավելիով գտած։ Իհարկե, կուզեմ, որ սրա վրա ուշադրություն դարձնենք, որ լավ իմանանք, մարդ երբեք իր մեջ պիտի չմտածի, որ մի բան արեց Աստծո համար եւ կարծես թե մի հատ, ասենց ասած, նվեր եւ Աստված պարկ մնաց իրեն։ Իրականության մեջ Աստված, ասենց ասած, նվերների, շնորհների Աստված է, առատաձեռն լի եւ ինչ էլ որ մենք հանուն Տիրոջ, հանուն Ավետարանի, հանուն Քրիստոսի կատարենք, ավելիով եւ բազմապատիկով մեզ է վերադառնալու։ Անկամ ինչ էլ որ հանուն Ավետարանի եւ Քրիստոսի կորցնենք, հրաժարվենք, դրա փոխարեն ավելիով եւ բազմապատիկ Աստված մեզ օրհնելու է։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ գիտեք ինչ, sense մի տպավորություն կա մարդկանց մեջ, իհարկե Աստծուն չճանաչող։ Երբ որ մեկը նվիրվում է Աստծուն եւ դրա հետ կապված ինչ որ բաներից հրաժարվում է, այսինքն ինչ որ բաները կարող են լինել մեղսալից, չար, նաև կարող են լինել բաներ, որ մեղսալից չի, բայց այդ մարդը հրաժարվում է ավելորդ համարելով եւ ավելի կարեւոր համարելով Աստծուն նվիրվելը, Աստծուն ծառայելը, Աստծո համար ապրելը։ Եվ այդ տեսնողները շատերը կարծես թե սենց ափսոսանքով սենց մտածում են կամ արտահայտվում են, որ զուր տեղ էս մարդը կարծես իր լավագույն բաները կորցնում է, հետ է մնում, այսպես։ Ես թվում է, թե մարդը կորցրեց իզուր տեղը, իրականության մեջ այդպես չի։ Ինքս իմ կյանքում էլ բաներ կա, որ թողել եմ եւ մարդիկ հենց ուղակի ասել են, բա ափսոս չէր, այս բանը թողեցիր, այս բանին այսքան չարչարվար աշխատեցիր, որ կարող էիր հասնել, բայց հավատացեք, ափսոս չի, ես չեմ ափսոսացել երբեք, իրոք երբեք չեմ ափսոսացել, Տերը գիտի, թեկուզ աշխարհի մեջ դրանք, ասենց ասած, գնահատելի բաներ էին, արժեքավոր բաներ էին, որ ես մի կողմ եմ դրել։ Եվ ընդհանրապես շատ մարդիկ, տեսնում ենք Սուրբ Գրքում ներկայացված է մարդիկ, որոնք հանուն Տիրոջը, Տիրոջ կանչը լսելով, արձագանքելով, Տիրոջը հետևելու պատճառով շատ բաներ, կարևոր բաներ անգամ, այսպես ասած, թողեցին, անտեսեցին, երկրորդական կամ հարյուրորդական պլանում դրեցին, որ աշխարհի համար կամ այդ մարդկանց համար շատ առաջնային է։ Օրինակ, տեսնում ենք, Տերը կանչեց իր աշակերտներին իրեն հետևելու։ Պետրոսին կանչեց, Հովհաննեսին կանչեց։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ նրանք թողեցին իրենց գործը, իրենց եկամուտի աղբյուրը։ Պետրոսը հարց էլ տվեց Տիրոջ, եւ ես այդ հարցն եմ ուզում կարդամ Ղուկաս ավետարան 18-րդ գլխից։ 28 խոսքից պիտի կարդամ մինչև 30 խոսքը։ Եվ Պետրոսն ասաց. «Ահա մենք բոլորս թողեցինք, քո ետևից եկանք»։ Նա էլ ասաց նրանց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ոչով չկա, որ թողել է տուն կամ ծնողներ, կամ եղբայրներ, կամ կին, կամ որդիկ Աստծո արքայության համար, որ բազմապատիկը չառնե այս ժամանակումը եւ այն գալու աշխարհումը հավիտենական կյանքը»։ Մստերը խոսեց, եւ սա ճշմարտություն է, իրականություն է։ Ասեց, ինչ էլ որ թողեցիք, ասենց մեր խոսքերով կարճ ասած, բազմապատիկը կստանաք։ Իրականության մեջ կորուս չի, զուր չի, օրինակ, մեր ժամանակի տրամադրելը։ Ինչ որ բաներից հրաժարվելը, որ արգելք են դառնում քո աստվածապաշտությանը, Աստծուն հետևելուն։ Կարող է դրան լինել ընտանիք, նկատի ունեմ հրաժարվելը չի նշանակում թողնել հեռանալ, բայց այն որ առաջ օրինակի համար լսում էի, հնազանդվում էի, կատարում էի, բայց հիմա ինձ արգելում են, թույլ չեն տալիս օրինակի համար։ Եվ ես չեմ լսում դրա պատճառով, առաջվա նման չեմ հնազանդում, այլ Աստծո կամք եմ կատարում։ Կամ գուցե, ասենց ասած, բաներ կար, որ շատ խորացել էի, զբաղվում էի դրանցով, դրանք եկամտաբեր էին, եւ հիմա
Եթե այդպես գնամ, ես չեմ կարա տիրոջը նորմալ պաշտեմ, երկրպագեմ, անգամ կարող է այդ աշխատանքները, գործերը ինձ մեղքի մեջ տանեն, մեղքի մեջ գցեն, որտեղ այդ բնույթի են, այդ կարգի են, եւ ես հրաժարվում եմ։ Տեր ասում է, բազմապատիկը պիտի օրհնվես դու։ Մի մտածի, որ կորցրեցիր, մի մտածի, որ հետ մնացիր, առաջ գնացին շատերը, ինչերի հասան, սենց ասում են, չէ՞, մեկ-մեկ մարդիկ։ Բայց իրականության մեջ այն ինչ որ Աստված հենց այն կոչումը, անունը, ապագան, որ մեզ է խոստանում, եւ մեզ պիտի տրվի եւ տրվում է բաներ, որ այսօր արդեն ունենք, Աստծո տուն, Աստծո ընտանիք լինելը թեկուզ։ Սրանք մեծ փառավոր, ասենց ասած, գանձեր են, որ մարդը եթե հասկանում է, աշխարհի վրա չկա ոչինչ, որ դրա հետ կապված կարողանա համեմատի ու ափսոսա դրանք։ Այդպես են։ Եվ ես Սուրբ Գրքից կուզեմ մի հատված կարդամ, մի օրինակ, որտեղ Աստծուն սիրող մարդիկ որոշեցին, որպիսի հրաժարվեն այնպիսի մի հնարավորությունից, որ գուցե շատերը կերազեին։ Եվ իրենց սրտի մեջ այդ որոշումը հաստատ էր։ Ես կուզեմ Դանիելի մարգարեությունից կարդամ առաջի գլխից։ Ես հիշեցնեմ, որ Իսրայելը գերության մեջ էր Բաբելոնում եւ ստրուկ գերի մարդիկ էին իրանք այնտեղ։ Ասենց ասած իրանք կարգավիճակը դա էր։ Իրանք ոչ ես իմ ձայնի իրավունք ունեն, ոչ մի բանի իրավունք չունեն, ստրուկ այդպիսի վիճակի մեջ էր եւ հանկարծ ոմանց համար մի հատ մեծ հնարավորություն բացվեց։ Թագավորը, այդ երկրի ղեկավարը իրենց մի հատ մեծ հնարավորություն տվեց բարձրանալու, դառնալու պալատական, իշխանավոր, թագավորի սեղանից օգտվող ղեկավար, այսպես։ Եվ կարդում ենք Սուրբ Գրքից Դանիելի մարգարեության առաջի խոսքից ասում է եւ առաջի գլուխ 3-րդ խոսքից ասում է եւ թագավորը ասեց իր ներքնապետ Ասփենաղեն, որ բերե Իսրայելի որդկանցից եւ թագավորական սերնդից եւ իշխանազուններից բնավ արած չունեցող եւ գեղեցկադեմ եւ ամեն իմաստության ընդունակ եւ գիտությանը տեղյակ եւ հանճարեղ եւ թագավորական պալատում կանգնելու կարողություն ունեցող տղերքը եւ նրանց սովորեցնե քաղդեացների գիրն ու լեզուն։ Եվ թագավորը նրանց համար օրական ռոճիկ որոշեց, թագավորի կերակուրիցը եւ իր խմած գինիիցը, եւ որ նրանց սնուցան է 3 տարի, եւ հետո կանգնեցնեն թագավորի առաջին։ Ուրեմն որոշեց թագավորը, որ որոշ երիտասարդների այս Իսրայելի միջից, չափանիշները ասում, 3 տարի նրանց թագավորական սեղանից կերակրեն, թագավորական գինուց խմեցնեն, կրթեն այդ երկրի օրենքներով, կարգ ու կանոնների մեջ, որպեսզի պալատական իշխանության ծառայության հասնի, թագավորի պալատում ծառայություն ունենա։ Եվ ասում է անգամ ռոճիկ օրական նրանց որոշեց, եւ այդ կերակուրներն ու սնունդը։ Իհարկե, էսի գերի ստրուկ մարդու համար կարելի ասել շատերի համար էսի գուցե մի հատ փայլուն հնարավորություն էր բարձրանալու, դիրք գրավելու, որտեվ իրականության մեջ նույնիսկ ասում, այդ ժողովրդից էլ չեն, ստրուկ են եւ գուցե մեկը չէր մտածում, որ կարող է իրեն այդպիսի տեղ տան, բայց մեկ էլ այս հնարավորությունը իրենց համար ստեղծվեց։ Եվ ինչ կատարվեց, ասում է, եւ նրանցում կային Հուդայի որդիներից Դանիելը, Անանյան, Միսայելը եւ Ազարյան, եւ Նայքնապետը նրանց անուններ դրեց, եւ Դանիելին Բաղդասասար, Անանյային Սեթրակ, Միսայելին Միսակ եւ Ազարյային Աբեդնակով։ Եվ Դանիելը որոշեց իր սրտում, որ իրեն չպղծի թագավորական կերակուրներով եւ նրա խմած գինիով եւ խնդրեց Նայքնապետից, որ իրեն չպղծե։ Եվ Աստված Դանիելին շնորհք ու ողորմություն տվավ Նայքնապետի առաջին եւ Նայքնապետը ասեց Դանիելին. Ես վախենում եմ իմ Տեր թագավորից, որ որոշել է ձեր ուտելիքը եւ խմելիքը, որովհետեւ ինչու համար նա ձեր երեսները վատ տեսնի այն տղերանց երեսներից, որ ձեր հասակակիցներ են եւ ինձ գլխապարտ անեք թագավորի մոտ։ Ուրեմն տեսնում եք ինչ կատարեց, ասում է նրանց միջից 4-ը կային, 4-ին հատուկ նշվում է,
խոսում է նրանց ընտրության որոշման մասին։ Ընդհանրապես լավ իմացեք, Աստված եթե ասենց Աստծո խոսքը կանգ է առնում ոմանց վրա, տեսնում եք հիմնականում այո, սրանք մարդիկ են, որոնք առանձնացվել են հենց իրանց ընտրությունով, որոշումով, ինչ արեցին իրանք։ Իրանք որոշեցին, որ այդ թագավորական սեղանի կերակուրներից, որ իրանք պիտի օգտվեին, դրանով իրենց անձերը չփխցեն, որովհետև գիտեք, կար հին ուխտում պահանջ, չէ, սուրբ եւ մաքուր եւ անմաքուր կերակուրների հետ կապված եւ Աստծո պահանջն էր, որ անմաքուր կերակուրներ չուտեին, ով ուտեր դա բխծված էր համարվում։ Եվ բնական է Նաբուգոդոնոսորը ինքը ասենց հեթանոս կռապաշտ երկրի ժողովրդի թագավոր էր, ամեն ուտելիք էլ կուտեին եւ նրանք Աստծո խոսքի համաձայն չէին հաստատ ջոկեին իրանց ուտելիքը, բայց այս մարդիկ իմանալով սա որոշեցին, որ իրենց անձերը դրանով չփխցեն, դրանցից չօգտվեն, չուտեն։ Հաստատ էին իրանք որոշը, ուշադրություն դարձրեք, այսինքն իրանց որոշումը այսպես էր, անկախ ամեն ինչից, եթե անգամ դա պատճառ կդառնա այս շանսից, այս հնարավորությունից էլ զրկվել, անգամ ասենց ասած թագավորական հրամանից էլ անցնել, հակառակվել թագավորին, իրանք համաձայն էին դրան։ Ուրիշ տեղ էլ տեսնում ենք, էլի բան ա եղել, տեսնում ենք մարդիկ, այս նույն մարդիկ նույն վճռական որոշման մեջ հնազանդվել Աստծուն, հրաժարվել, ասենք, չարություն անելուց, Աստծուն հակառակ քայլ կատարելուց։ Եվ ինչ կատարվեց, ասում է Դանիելը խոսեց այդ ղեկավարի հետ, որ այդ հարցում կարգված էր ղեկավար, եւ ասեց մի բան է, այսպես այդ ղեկավարը ինքը իրենից էլ վախեցավ, ոնց որ առաջարկվում էր այդ ուտելիքից եւ խմելիքից հրաժարվելը, բայց Դանիելը այսպեսի առաջարկ ասեց, կարդամ շարունակության մեջ, ասում է աղաչում եմ, փորձիր ծառաներիդ մի 10 օր, որ մեզ ուտելու համար ընդեղեն եւ խմելու համար ջուր տան։ Եվ երևա քո առաջին մեր դեմքը այնտեղ երած դեմքը, որ թագավորի կերակուրից ուտում են, եւ ինչպես որ տեսնես նրա համեմատ էլ առած ծառաներիդ հետ, եւ նա լսես նրանց այս բանի համար եւ նրանց փորձես 10 օր։ Եվ 10 օրից հետո նրանց դեմքը ավելի լավ եւ մարմնով գեր էին, քան թե ամեն տղերքը, որ ուտում էին թագավորի կերակուրիցը։ Եվ Մելսարը վեր էր առնում նրանց թագավորական կերակուրը եւ նրանց խմելու գինին եւ նրանց ընդեղեն էր տալիս։ Եվ Աստված այս 4 տղերանցը գիտություն եւ հանճար տվավ ամեն դպրությունում իմաստությունը եւ Դանիելը հասկանում էր ամեն տեսիլքն ու երազը։ Եվ այն օրերը վերջանալուց հետո թագավորը հրամայեց նրանց բերելու, այն ժամանակ ներքնապետը բերավ նրանց Նաբուգոդոնոսորի առաջին։ Եվ թագավորը խոսեց նրանց հետ, եւ նրանցից մեկը չգտնվեցավ Դանիելի, Անանիայի, Միսայելի եւ Ազարիայի պես, եւ նրանք կանգնեցին թագավորի առաջին։ Եվ իմաստության գիտության վերաբերյալ ամեն բաներում, որ թագավորը հարցնում էր նրանցից, թագավորը նրանց տասնապատիկ գերազանց էր գտնում, իր բոլոր թագավորությունը եղավ մոգերից եւ հմայողներից, եւ Դանիելը մնաց մինչեւ Կյուրոս թագավորի առաջին տարին։ Տեսնում եք, նրանք հրաժարվեցին, համոզեցին, որպեսզի այդ ուտելիքը վերցնի այդ ղեկավարը եւ իրենց ընդեղեն տա, որ ուտեն։ Թեկուզ այդ ղեկավարը վախենում էր մտածելով սրանք այդ ուտելիքով ինչ տեսք կունենան։ Այնպիսի տեսք, որ շատ վատ տեսք, որ մնացածներից կտարբերվեն եւ գուցե թագավորը անգամ գլխի ընկնի, որ ինչ է կատարվում։ Բայց համաձայնվեցին, որտեղ Աստված շնորհք էր տվել նրա առաջին գտնել տվել այս մարդկանց եւ երբ որ անցավ ժամանակը, տեսնում եք, այսպես ասած, այն ինչի պատճառով իրենք հրաժարվել են այդ անուշ ուտելիքներից, այսպես ասած, այդ ամեն բաներից, կարծես թե կորցրել են, բայց չէին կորցրել։ Նրանց տեսքը, նրանց արտաքինը շատ ավելի գերազանց էր, քան մնացածներինը, եւ նրանց գիտությունն ու հանճարը, ասում եմ, տասնապատիկ ավելին էր, քան բոլոր այդ եղած իմաստունները, որ կային բանի մեջ, ասենք այդ Բաբելոնում։ Այսինքն տեսնում եք, մարդիկ իրենց որոշումը կայացրեցին, հնազանդվել Աստծուն եւ դրա պատճառով կորցնել շատ բաներ, որ շատ այնց աշխարհի մեջ գուցե արժեքավոր ու մեծ է երևում, փառավոր է երևում։ Աստված տեսավ նրանց ընտրությունը եւ օրհնեց եւ նրանց բարձրացրեց, այն ինչ որ իրանք կորցրել էին իրանց որոշումով, ընտրությունով որոշել էին կորցրել, Աստված ավելին բազմապատիկը կարելի ասել նրանց վերադարձրեց, տվեց։
Մեծ իմաստություն եւ նաեւ այդ դիրք փառք, այսպես կարելի ասել։ Մեկ ուրիշ օրինակ հիշեցնեմ, երբ որ Սողոմոնը թագավոր էր հաստատվում Իսրայելի վրա, հետաքրքիր էր իր աղոթքը։ Ինքը խոնար սիրտ ուներ, Աստծուց վախեցող եւ փափագն էր, որ Աստծու կամք կատարի իր ձեռք բերած իշխանության մեջ, թագավոր էր ինքը կարգվում։ Եվ երբ որ Աստված ոնց որ ասած թույլ տվեց, որ ինքը խնդրի իրենից ինչ որ կամենում է, իր խնդրվածքը էս էր. իմաստություն տուր ինձ, որպիսի այս քո ժողովրդին իմաստությունով ղեկավարեմ, դատեր անեմ, իրավունքներ անեմ։ Եվ դա Աստծուն հաճելի էր, այսինքն ուշադրություն դարձեք, Աստված էլ երբ որ պատասխանեց Սողոմոնին, պատասխանը այսպիսին էր, ասում էր. քանի որ դու քո համար օրինակ հարստություն չխնդրեցիր, քանի որ քեզ համար, ասենք, քո թշնամիներից խաղաղություն չխնդրեցիր, այլ խնդրեցիր իմաստություն, այսինքն մի բան, մի շնորհք, մի կարողություն, որ ինձ հնազանդվես, իմ ուզածը անես, իմ կամքը կատարես, կարելի ասել, այլ բաներից հրաժարվեցիր, կամեցար իմ ուզածը կատարել։ Ես քեզ եւ իմաստությունը պիտի տամ, եւ ինչ որ դու հրաժարվել էիր, ոնց որ ասած, մի կողմ էիր դրել ավելի գեր գնահատելով նա իմաստությունը, եւ խաղաղությունը պիտի տամ քո երկրի համար, քո թշնամներից եւ հարստություն։ Եվ մենք գիտենք, որ այո, հենց այդպես էլ եղավ Սողոմոնի թագավորելու ժամանակումը։ Նրանից, ասենց ասած, հարուստ թագավոր երբեք չի եղել եւ չէր եղել եւ դրանից հետո էլ չեղավ Իսրայելի մեջ, այդպես էր։ Այսինքն այն ինչ որ մարդը իրոք կորցնում է, այսինքն մտքով հոժարվում է հրաժարվել դրանից, չունենալ հանուն Աստծո նազանդության, Աստծո կամքը կատարելու։ Այո, շատ բաներում, ինչպես այդտեղ Տերը ասեց, տներ եք կորցրել, եղբայր, քույր, բարեկամ, ինչ բազմապատիկը պիտի Աստված մեզ տա ու վերադարձնի։ Ժամանակ ես կորցրել, Աստված քեզ հավիտենական կյանք է շնորհելու։ Դրա համար միշտ հիշենք, երբեք Աստված պարտքի տակ չի մնում, ժողովուրդ ջան։ Մեր մոտ տպավորություն չստեղծվի, թե մենք եկել ենք Աստծուն օրինակի համար, Աստծուն լավություն ենք արել, մեզ համար ենք եկել։ Այն ինչ որ մենք թեկուզ գալով Աստծուց որոշ ինչ որ բաներ թողել ենք, հրաժարվել ենք, Աստված շատ ավելին պիտի մեզ օրհնի եւ բազմապատիկը մեզ պիտի վերադարձնի։ Սա մենք լավ իմանանք։ Մի դեպք կատարվեց Տեր Հիսուս Քրիստոսի հետ, երբ որ մի կին եկավ, ասում է շատ ծանրագին, այսինքն շատ թանկարժեք, մեծ գին ունեցող յուղ ուներ եւ բերեց այդ յուղը թափեց Տիրոջ վրա։ Տիրոջը օծեց։ Ասում է շատերը ափսոսացին դրա համար, որ զուր կորուստ եղավ։ Հանուն Քրիստոսի արվեց, բայց իրանք համարեցին զուր կորուստ, մտածելով ավելի կարևոր տեղեր դա կարելի էր օգտագործել, օրինակ, ծախել այդ գումարով շատ աղքատներին հասնել։ Ինչու իզուր թափվեց Քրիստոսի վրա։ Բայց Տերը հանդիմանեց այդպես ասողներին։ Այո, հանուն Տիրոջը ոչ մի բան, ասենց ասած, զուր չէ։ Ինչ անում ես, նախ որ Տիրոջ համար ասա արժեքավորվում է, կարևորվում է ու մնայուն է, մնացած բոլոր աշխատանքներն ու ասենց ասած ձեռբերումներդ կկորցնես։ Ասում եմ, ինչ որ կկորցնես, կգտնես, ինչ որ ուզենաս պահես, ինչ կանես, կկորցնես, Սուրբ Գիրքն ասում։ Եվ երկրորդն էլ սա է, որ Քրիստոսի համար արված ամեն, ասենց ասած, զոհաբերություն Աստված բազմապատիկը մեզ վերադարձնելու է եւ օրհնելու է դրա մեջ, անպայման։ Այդպես է Տիրոջ ծրագիրն ու կամքը։ Սա նրա համար չի, որ մենք առևտուր անենք Աստծո հետ։ Այսինքն, արել եմ դե տուր։ Եկեղեցիներ կա, տեղեր կա, մարդիկ կան, հենց տենց են քարոզում։ Ասում են, դե որ արեք եւ պահանջեք Աստծոց, այդպես չի։ Ոչ թե էդի պարքի տակ գցեցինք Աստծուն եւ Աստված ուղակի շատով է վերադարձնում, չէ, մենք երբեք չենք կարող Աստծո, ասենց ասած, արածի պարքը հատուցենք, մի հատ էլ իրան պարքի տակ գցենք։ Աստված մեզ համար իր որդին ամենաթանկագինը տվեց, որ մեր մեղքերը թողվի եւ մենք հավիտենական կյանք ունենանք։ Աստված կատարյալ զոհաբերություններ արեց մեզ համար, կատարյալ գործեր արեց։ Ինչ կարող ենք անել, որ դրա փոխարեն հատուցենք մի հատ էլ պարք թողենք տա Աստծուն։ Ամենայն դեպս Տերը օրհնի, չափսոսանք, չմտածենք օրինակի համար, ինչերի կհասնեինք, ինչեր ձեռք կբերեինք,
Եթե այս ժամանակը տրամադրենք այս ինչ բանին, այն ինչ բանին, բայց մենք եկել ենք օրինակ, զբաղված ենք այս բաներով։ Հավատացեք, այն նորվա կարդացած օրինակի նման Դանիելի, Միսակի, Սեդրակի, Աբեդնագովի նման ոչ թե հետ կմնանք, այլ բոլորից էլ առաջ կընկնենք։ Դրա համար Տերը թողորտնի, որ մենք իրոք ճիշտ ընտրություն կատարենք եւ համոզված մեր ընտրությունն ու քայլը անենք, առանց ափսոսալու, առանց ետ նայելու։ Աղոթք անենք։